Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ճերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Եվ այժմ զրուցելու եմ Հայաստանի ֆինանսների նախկին նախարար Լևոն Վարխուդարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Վարխուդարյան։ Բարև ձեզ։ Պարոն Վարխուդարյան, նախ այս թվերի մասով, շատ հետաքրքիր է, հա, ներկայացնում ենք թվեր եւ դրանց մեջ, այսպես ասենք, հա, թվերից բացի այլ բովանդակություն չենք ներկայացնում։ Տպարությունը, որ դրանք ընդհանրապես դատարկ թվեր են, որովհետեւ ես հիմա նորել նշեցի, դրանցից ոչ մի մենք խավելյալ արժեք չենք ստեղծում տնտեսության տարբեր ոլորտներում, այդ թվերի ազդեցությունից զարգացում, տրանսֆորմացիա, արդիականացում մենք չենք ունենում, այսինքն դե բոլորի համար պարզ է, որ վերաարտահանումը, այդ սպեկուլյատիվ վերաարտահանման վրա հիմնված տնտեսությունը, այն էլ պայմանավորված ոչ քո, այսպես ասենք, նախաձեռնողականությամբ, այլ արտաքին գործոններից բխող, պարզապես, այսպես ասենք, փուչիկ է։ Ну, ես այդքան սկզբունքորեն եւ խիստ չէի դատի, տնտեսությունը ունի իր օրինաչափությունները զարգացման, եւ այո, ինչպես նշեց Ռուսաստանի նախագահ, մոտ 2-3 անգամ առևտրա, եթե կիսամյակը կիսամյակի հետ համատենք այս տարվա եւ անցյալ տարվա առևտրաշրջանառությունը աճել է, ավելին հիմնական արդեն 8 ամսվա թվերը, այստեղ արդեն աճել է 3.5 անգամ։ Եվ որ նայում ենք, որ ապրանքախմբերի գծով է այդ աճը, հիմնականում կամ բացառապես, այդպես ասենք, այդ խումբը, ապրանքախումբը կոչվում է թանկարժեք կիսաթանկարժեք քարեր, թանկարժեք մետաղներ եւ դրանցից պատրաստված իրեր։ Ուստի երջական արտադրանք ենք մենք մի բառով ասում, այսինքն պատկերացրեք, 8 ամսվա ընթացքում մենք ներենք գրել 5.9 միլիարդ դոլարի այդ ապրանքախմբից և արտահանել ենք 6.5 միլիարդի։ Սա իհարկե դրական է։ Եվ սա իհարկե խոսում է նրա մասին, որ այստեղ կա ավելացված արժեք մոտ 600 միլիոնի չափով։ Դա լավ է եւ շատ լավ է։ Ես ուզում եմ շեշտադրումները մենք ճիշտ դնենք, որտեղ ասում են, այ տեսեք ինչ վատ բան եղավ, կախվածությունը մի ուղղությամբ Ռուսաստանից աճեց, վաղը եթե դա պակասի, ուրեմն մենք վնասներ կգրենք եւ այլը եւ այլը։ Այստեղից ավտոմատ գալիս է մի եզրակացություն զուտ հոգեբաներով, որ ինչ լավ կլներ, չաճեր։ Այդ առևտրաշրջանառությունը։ Չէ, թող աճի, բայց այդ դրա արդյունքը դու այլ ուղղությամբ գեներացրու, որ այնտեղ նվազի դու։ Մենք ուրիշ այլ ընտրանքից չենք հրաժարվում հանուն դրա։ Ուղղակի հարմար է, եւ բացի դրանից Հայաստանում ոսկերչությունը հայտնի սարգացած։ Այո, բայց դե տեսեք 600 միլիոնի դնում, իհարկե ես չեմ բացարձակացնում թվեր, որտեղ բացի Ռուսաստանից այլ երկրների հետ ենք աշխատում եւ այլն, բայց ակնհայտ է, որ առուցի բաժինը ստեղ Ռուսաստանն է։ Այդպես է հարմար ստացվում տրանսպորտային մեծ ծախսերի հետ կապված, չէ՞։ Բայց ամիրություններն էլ արդեն բավականին։ Բայց մենք արտահանում ենք ամիրություններ։ Այդ 6.5 միլիարդի մեծ մասը գնում է ամիրություններ։ Ամիրությունները դարձել են մեր երկրորդ առևտրային գործընկերը Ռուսաստանից հետո։ Մտածում, ստեղ պետք է մտածել ինչքանով է դա հարատև եւ ինչքանով այդ միտումը կլինի կայուն։ Այո, համաձայն եմ, որ այդ 600 միլիոնը հավասարապես չի բաշխվում բոլոր աշխատողների միջև եւ այլ, այդպես չի լինում երբեք, բայց ստեղ կենտրոնացումը ավելի շատ է, համաձայն եմ։ Բայց դա իհարկե դրական երևույթ է։ Այլ հարց է, որ պետք է դիվերսիֆիկացնել, տեսեք, մեր 8 ամսվա արտահանումից 9.7 միլիարդից 6.5 միլիարդը ոսկերչական այդ արտադրանքն է։ Այսա արդեն մտածելու տեղիք է տալիս, որ այդքան շատ է արտահանումը, դա լավ է, եւ ունենք այստեղ դրական, այսպես ասած, սալդո ներկրման եւ արտահանման միջը։ Բայց շատ մտահոգիչ է, որ մնացած ամբողջ արտահանումը 8 ամսվա ընթացքում կազմում է ընդհանրապես մոտ 3.2 միլիարդ դոլար։ Այսա մտահոգիչ է բավականին։ Եվ այս ուղղությամբ պետք է մտածենք,
Եվրոմիությունը արդեն ավելի հետ է գնացել։ Ահա, ես դեմ ասում, սա նաև տպավորություն է թողնում, այսպես ասենք, հեշտ հստակ ինչ-որ քաղաքականության, հեշտ փողերով թույլ չտալ նաև այդ ուղղությամբ ստանդարտների հեշտ փողերով թույլ չտալ և դիվերսիֆիկացնել։ Մենք պետք է կարողանանք այդ մրցակցությանը դիմանանք և պետք է անշուշտ կարողանանք ունենալ ճանապարհներ արտահանելու դեպի Եվրոմիություն։ Բարք Աստծո, ի պատիվ վրացիների, Վրաստանի, մենք այդ հնարավորությունը ունենցել ենք, բայց դա կար ռիսկեր, կապած վերջի իրադարձությունների, քաղաքական փոփոխությունների հետ եւ այլն։ Եվրոմիությունը եւ Արևմուտքը ճնշում է Թուրքիայի վրա, որ ճանապարհները բացվեն եւ ապաշրջապակում լինի հենց Թուրքիայի կողմից։ Այդ դա շատ կարևոր պայման է, որ մեր դիվերսիֆիկացիան իսկապես ռեալ տեսք ստանա, ռեալ թվերի վերածվի դեպի Եվրոմիության շուկա եւ մեր ինտեգրմանը իապես նպաստի։ Ցանկությունը որ կա, ակնհայտ է, այդ ստորագրությունների հավաքը դրա մասին ասում եւ այլ եւ այլ։ Բայց մենք պետք է ունենանք ռեալ ճանապարհներ դեպի Եվրոմիության շուկա մուտք գործելու։ Եվ ես կարծում եմ, որ Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների ճնշումը, որ առանց այդ էլ մեծ է, պետք է ավելի ուժեղ անա Թուրքիայի վրա, որովհետեւ նրանք բաց են ճանապարհները, դիվանագիտական հարաբերություններ հաստատ են։ Դուք տեսեք մի երկիր, որ ամբողջովին կախված է հիմա արևմուտքի օգնությունից, կարողանում է էլի իր շարունակել իր գիծը տանել եւ չբացել սահմանը։ Սա ուղղակի առիթ է այդ մասին խոսելու, դրա համար ես դա նշեցի, որովհետեւ դա շատ կարևոր նախապայմաններից է։ Այ ինձ անհանգստացնում է նաեւ ուրիշ մոմենտստեղ, եթե այլ ապրանքների ներկրումն է ավելացել։ Իդեպ արտահանումը դեպի Ռուսաստան Հայաստանից պակասել է հիմնականում ավտոմեքենաների պատճառով։ Ամերիկյան շուկայից են գալիս, վերարտահանվում ոնտեղ, հիմա դա հնարավոր չէ, պլյուս Չինաստանից է շատ մեքենաներ առաքվում Ռուսաստան։ Բայց այստեղ իհարկե անհանգստացնող այլ երևույթներ կան, որ իսկապես ինձ անհանգստացնում է։ Կան լուրեր, ես հիմա դա չեմ պնդում հստակ թվեր չունեմ ինձ ձեռքի տակ, որ էապես է ժառանգել կատամթերքի եւ կատուի փոշու ներգրում Ռուսաստանից Հայաստան, որտեղ իրացնելու ձեռքի չունեն։ Սա դեմպինգային գներ են արդեն, որ եթե այս միտումը շարունակվի, կխփի մեր կատարտադրությունը։ Երաշխիք որոշ ճյուղերին գյուատեսական արտադրանքի, իսկ դա մեր պարենային անվտանգության կարևոր մաս է։ Սա ինձ իսկապես անհանգստացնում է։ Մենք չենք էլ կարող հիմա մաքսատուրքեր դնել, որտեղ Եվրասիական միության անդամ ենք, մաքսատուրքեր չկան ստեղ, բայց այդ հարցը պետք է ինչ-որ ձևով կարգավորվի։ Ներկրողների հետ, արտադրողների լրացուցիչ օգնություն տրվի, այդ եկամուտների, լրացուցիչ եկամուտների հաշվին եւ այլն եւ այլն։ Սա իսկապես լուրջ հարց է բավականին։ Ընդհանուր առմամբ ես իհարկե համաձայն եմ, որ ամբողջովին վստահելով ռուսական շուկային, որ ինչ որակի ապրանք ասես, ավելի հեշտ է իրացվում այնտեղ, քանի որ սանկցիաները կան, դա պետք է մեր արտադրողներին եւ արտահանողներին հանգստացնի։ Հակառակ մենք պետք է ամեն ձևով, եւ շատերն են այդ մասին ասում, արդեն դա շատ տարածված կարծիք է, դիվերսիֆիկացնենք մեր արտահանումները, հատկապես այլ շուկաներ։ Այդու նաեւ մերձավոր արևելքի շուկա, օրինակ, արևելյան շուկաներ, բայց բնական է առաջի հերթին Եվրոմիության շուկա, որտեղ շատ վճարունակ շուկա է եւ շատ մեծ շուկա։ Շուկա է մեզ համար։ Սա նաեւ ցուցիչ է, որ այն նպատակները, եթե դրանք իհարկե եղել են, որոնց հիմա վրա ձևավորվեց ԵԱՏՄ-ն, չեն իրագործվում։ Որովհետեւ նկատի ունեմ, այս տնտեսական միավորի ձեռքբերումը չեն այս թվերը, եթե անգամ ընդունենք, որ սրանք հրաշալի, ամեն ինչ շատ լավ է, հա, երեք չկար այսօր հայտնվեց, չգիտես ինչպես եւ այլն։ Էլի սա ՀԱՏՄ-ի արդյունքը չէ։ Դա կապված է նույն պատժամիջոցների հետ, սանկցիաների հետ հիմնականում, այսպես ասենք։ Առաջ էլ, այո, մենք ունեցել ենք այդ մասնագիտությունը, ադամանդի մշակման, ոսկերչության, ընդդեղից հումք ենք վերել Ռուսաստանից, նաեւ արտահանել ենք, բայց հիմա այդ չափերի աճը, պատկերացնեք 7 անգամ առաջի 8 ամսում այս տարվա համապատասխան նախորդ տարվա 8 ամսվա հետ ավելացել է ներկրումը եւ նույնքանով էլ արտահանումը։ Ոչ չի որ ավելացել, բայց իհարկե ստեղա ձեր հետ համաձայն են, պետք է մենք նայենք, տեսեք ինչքանով է դա հարատել, ինչքանով է կայուն, ինչ կարելի է դա վրա կառուցել, կարելի է թե ոչ եւ այլ եւ այլ եւ այլ։ Պետք է ռիսկերը լավ հաշվենք, դա է հարցը։ Որ կա այդ վրացիչ այդ 600 միլիոնի ավելացված արժեքը, դա լավ է։ Ոչ կլիներ, եթե 5-9 միլիարդ մենք ներկրենք եւ նույնքան արտահանենք,
Ավելացված արժեք չի լիներ։ Ես նկատի ունեմ նաև տպավորությունը, որ հենց տնտեսական այդ իմաստով, չգիտեմ, թե Հայաստանի իշխանությունը, թե ԵԱՏՄ-ում ներգրաված մասնավորապես ռուսական կողմը, ասես մեծ ոգևորությամբ ասում են Հայաստանի այդպիսի ռեկորդային առաջընթացները, այս կառույցում եւ այլն ու տարօրինակ է, որ մյուս կողմից չեն ասում, դա ինչի հաշվին է տեղի ունենում, եւ չեն ասում, թե դրա, այսպես ասենք, ավելացված արժեքը որն է, ուր է գնում այդ ավելացված արժեքը, ինչ է ստեղծվում դրանով, ինչու եմ սա ասում, որովհետև երբ որ քաղաքական թեմաների մասին է խոսքը, հա, միանգամից հիշում են, որ աշխարհը հիմա շատ անկանխատեսելի է, մենք պետք է այսպես սպասենք, նայենք, մտածենք մի 10 անգամ, հետո մի բան անենք, ու ասենք ինչ որ բաներ, հա, բայց ինչ վերաբերում է տնտեսությանը, գործում է հակառակ տրամաբանությունը, այնպիսի վիճակ է, որ չգիտեմ, աշխարհը բավականին ստատիկ է, ամեն ինչ շատ ստաբիլ է եւ ես հարատև տևելու է Հայաստանի, այսպես ասենք, ռեկորդային ամբովանդակ ցուցանիշները ԵԱՏՄ-ը։ Եվ շնորհիվ ԵԱՏՄ-ի Հայաստանը հասավ մեծ արդյունքների, ես հիշում եմ Ռուսաստանի նախագահի ելույթը դեռ սրանից 1-1.5 տարի առաջ, երբ 22 թվականի արդյունքներով մեր տնտեսական աճը երկնիշ դարձավ, ասելով այ թե ինչ է տալիս ԵԱՏՄ-ը, իրականում դա ռելոկանտների պատճառով էր եւ ավելացված դրամի փոխանցումների մոտ 3 միլիարդ դոլար ավել, որը առաջացրեց համանման ուրեմն տնտեսական աճ կամ շատ նպաստեց այդ 12.5%-ից մոտ 5%-ին, դա դրա հաշվին էր։ Բայց այդտեղ պրոպագանդա իհարկե գովազդի, պրոպագանդա էլեմենտ կա, որը խառնվում է։ Ինքնախապելությամբ ենք զբաղվում։ Գիտես, չու մարդիկ, մենք չպետք է խափենք մեզ։ Ինչո՞ւ մարդիկ կարող է դրան հավատալ։ Բայց շատ քչեր է, որտեղ մարդիկ գրագետ են, մարդիկ տեսնում են, մարդիկ տեսնում են թվերը, մանավանդ երբ որ նաև լինում են տարբեր կարծիքներ եւ ռեալ վերելուցություններ։ Այ տրանսնեսակարարքշիլ դերը պետք է մեծ լինի։ Տնտեսագիտությունը, տնտեսությունը ունի իր օրաչափությունները, որ այնքան էլ կախված է իհարկե նաև քաղաքականությունից, գլոբալ քաղաքականությունից, բայց նաև ունի իր ուրույն զարգացման միտումները, իր պատճառները, աճի, նաև նվազման, անկման եւ այլ եւ այլ։ Այդա պետք է շատ անաչառ եւ օբյեկտիվորեն վերլուծվի եւ ներկայացվի մեր անդրադառնալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս Հայաստանի ֆինանսների նախարար Լևոն Բարխուդարյանն էր։